Պարոն Բաքոյան, համացանցում ձայնագրություն կա ըստ որի ագրարային համալսարանի դասախոսը ագրարային համալսարանի ուսխորհրդի նախագահին առաջարկում է, որ 1000 դրամի դիմաց ուսանողներ ներգրավեն դիմադրության շարժման, ընդդիմության շարժման հանրահավաքներին եւ այդ գործով արդեն քրական գործեր են հարուցված եւ նաեւ համացանցում տարածվեց, որ Թորնիկ Ալյանի հետ դուք նկար ունեք եւ այսպես կասկածներ կան, որ հենց ձեր առաջարկով է այդ ձայնագրությունը իրականացվել. Երբ հանցագործություն անողները հայտնվում են անելանելի վիճակում, իհարկե միշտ պետք է պատճառներ փնտրեն։ Ինչ վերաբերում է նկարին, ապա եթե նկատել եք, փողոցում արված նկարը, որը պատահական արված նկար է, բայց ես ճանաչել եմ այդ ժամանակ Թորնիկ Ալյանին և ուրախ եմ, որ ես ունեմ սկզբունքային ազգակից, ով չի տրվել նման առաջարկների և չի գայթակղվել գումարի և գումարի դիմաց, որևէ քայլ չի արել։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել իրեն, որևէ անգամ հնարավորություն չի եղել հանդիպելու, բայց հիմա ուզում եմ ձեր միջոցով շնորհակալություն հայտնել, որ մարդը կարողացել է, ինչպես հայտարարել է, որ ապաքաղաքական կերպար է ինքը և իր ուսխորհրդը հենց քաղաքականությունից հեռու է պահում, դրա համար դա մեր նպատակն է եղել մեր քաղաքականության և այս քաղաքականության մեջ նաև տեղավորվել է ուսխորհրդի նախագահ, եթե չեմ սխալվում, հանրայինի եթերում, երբ որ հարցազրույց է տալիս, խոսում է այդ մասին, որ իր ընկերները խոսում են այդ մասին, որ գնալուց առաջ, այսինքն հանդիպումից առաջ, տեղյակ է պահել և նոր գնացել, այս մասով, այսքանը կարող եմ ասել, իսկ մնացած մասին իրավապահները պետք է որոշեն, իրավապահների դիրույթում է, ես որևէ բան ասել չեմ կարող, չեմ ճանաչում մյուս կողմի ներկայացուցիչներին, գիտեմ, որ ընդդիմության ճամբարում են և եթե օրենքով սահմանված որևէ բանը տեղի ունեցել, ապա իրենք անհանգստանալու ոչինչ չունեն, իսկ եթե օրենքից դուրս որևէ գործողություն է, ապա իրավապահները դա նկատի կունենան։ Դուք մտերմիկ հարաբերություններ չունեք Թորնիկ Ալյանի հետ։ Ես մտերմիկ հարաբերություն ոչ միայն չունեի, այլ նաև ես ընդամենը մի անգամ եմ հանդիպել Թորնիկ Ալյանին և փողոցում այդ ժամանակ այդ տեղից եմ իմացել, ներկայացել է, որ ագրարային համալսարանի ուսխորհրդի նախագահն է, այսքանով տեղյակ եմ այդ պրոցեսից և իր հետ մտերմության մասով կարող եմ այսքան ասել։ Բայց չէ, կարծում եմ այդ կասկածները կարող է և հիմքեր ունեն, որովհետև հնարավոր է, որ նաև ձեր առաջարկով լինի կամ ասում եք տեղյակ են, չէ, ինքը նշել է, որ տեղյակ է պահել, միգուցե նաև դուք եք տեղյակ եղել։ Այդ կասկածների վերաբերյալ ինչ կասեք։ Եթե դուք խոսում եք մյուս կողմից եկող արձագանքների մասին, ապա կտեսնեք արձագանքները ինչպիսին են և դրա կարիքն էլ չկա, ինչ որ կերպ մեկնաբանելու է, հարցնում եք, որ ճանաչում եք կամ չեք ճանաչում, ասեցի չեմ ճանաչում, հիմա դրանից ավելի ինչ պետք է ես ունենամ այդ մարդկանց հետ և չեմ ճանաչում, բայց կճանաչեմ, սիրով կճանաչեմ նման սկզբունքային երիտասարդների, ովքեր չեն տրվում նման գայթակղության և իրենց սկզբունքներին հավատարիմ են մնում և իրենք գիտեն իրենց տեղը որտեղ է և իրենց տեղում են մնում, ոչ թե ուսխորհրդի նախագահի պաշտոնը ծառայեցնում են անձնական շահի համար, այլ հենց ուսանողի շահի համար են ծառայեցնում։ Այս մասով, այո, ես եւս մեկ անգամ այդ երիտասարդին շնորհակալություն եմ հայտնում։ Քոյան, կարևոր իրադարձությունների ժամանակ, ընտրությունների ժամանակ, նաև այս դեպքում, ձեր անունը շրջանառում է ինչ-որ դեպքերի հետ կապված, ինչով եք սա պայմանավորում։ Վեդի հետ կապված ընտրություններն էր, մշտապես խոսում են նաև ոստիկանության ձեր ձայնագրություն կար նաև։ Վեդիում իմ քաղաքական թիմակիցն է, իմ ընկերն է, թեկնածուներից մեկը եղել, այո, մասնակցել եմ
ընտրություններին եւ այդ ամբողջ պրոցեսին մասնակցել եմ, որևէ խնդիր կա, եթե դա դեպք է, ապա ընդունենք դեպքը։ Եթե դեպք չի, ինչի՞ մասնախոսքը, ի՞նչ դեպքի մասնախոսքը։ Նաեւ ոստիկանություն հայոց էր ներկայացրել ձեր դեմ, գիտեք այդ ձայնագրությունը, որտեղ էր ունեցել, դուք հայոյել էիք, այս դեպքերի մասնախոսքը։ Այս դեպքի մասին որևէ մեկնաբանություն չեմ ուզում տալ, որովհետև եթե որևէ բան եք ուզում իմանալ, իմացեք իրավապահ մարմիններից, թե գործը ինչ փուլում է եւ ինչ փուլում էլ լինի, ինչ ընթացքել ստանա, դրա մասին իրազեկվեք, այսքանը կարող եմ ասել։ Իսկ ինչ վերաբերում է իմ անունը շրջանառելուն, ես համաձայն չեմ, իմ անունը որտեղ է շրջանառվում, ես չեմ հասկանում որտեղ, քաղաքական գործի չեմ, այո, գուցե նաև ցանկանան շրջանառել, բայց եթե դուք ասեք կոնկրետ որտեղ է մեր շրջանառվել, վեդիում ինչ է տեղի ունեցել, որ ես չգիտեմ, թե որևէ բան է տեղի ունեցել, ինձ էլ ասեք, ես էլ իմանամ, որտեղ վեդիում ինչ է տեղի ունեցել, որ ես մասնակից եմ եղել, բայց որի մասին ես տեղյակ չեմ։ 70-ներից մեկի հետ կապված, որ վեճ էր տեղի ունեցել, այս թեմայի մասին էր խոսքը։ Հետ է վեճ եղել, ես որևէ մեկի հետ որևէ վեճ չեմ ունեցել, ես վեճ չեմ ունեցել, մեր ամսի 25-ին, այսինքն եզրափակիչ հավաքի ժամանակ, երբ որ եղել են մարդիկ, ովքեր եկել են, մտել են մեր կողմնակիցների մեջ, սադրել են, ներկա եմ եղել, տեսել եմ, որ սադրիչներ են եղել, այսքանը ես էլ եմ տեսել, բայց տենալը, եթե մասնակցությունը կամ եթե այդ մարդիկ եկել են, մտել են այդտեղ, ես ինչ կապ ունեմ այդ մարդկանց հետ։ Հանրապետության, կուսակցության, թեկնածուին։ Կուսակցությունը ինչ կապ ունի, հանրապետություն կուսակցությունը, հանրապետություն կուսակցության ներկայացուցիչները երկրորդ ընտրություններին մեզ են սատարել, մեր կողքին են եղել, շնորհակալ եմ իրանց, ասել եմ, հիմա էլ եմ կրկնում, իմ ընկերներն են, սկզբունքային տղերք են, կարգին տղերք են, ինչ վեճ, որ վեճը։ Եթե նայեք Facebook-ով եմ դրել, որ դատապարտում եմ նման վարքագիծը, մի քանի հոգի մտել են մեր կողմնակիցների մեջ և ինչ-որ բաներ էին սատրում, որի արդյունքում ոստիկանները իրենց տարել են, բայց ընտրության օրը չէ, ընտրությունից 2 օր առաջ, այսինքն լրության առաջի օրը, բայց որտեղ եմ ես որևէ բանի մասնակցել, ես ձեզանից եմ տեղեկանում, անկեղծ եմ ասում, շատ բաներ, կարծեք թե այս իրականության մեջ, ես ոնց հասկանում եմ, 2 Ռուստամ Բաքվյաններ կան, մեկը ես եմ, որ գոյություն ունեմ, և երկրորդը, որի մասին դուք եք ինձ տեղեկացնում, ինչ-որ գործողությունների մեջ է կամ ինչ-որ բաներ է իրականացնում, որի մասին ձեզանից եմ, մեր հարգելի լրագրողներից եմ տեղեկանում, մյուսը ես եմ, երբ որևէ բան տեղի ունենում, եկեք ուղիղ հարցրեք, ես կասեմ, մասնակից եմ, թե ոչ, կամ բերեք փաստեր, ասեմ, դրանք իրական են, թե ոչ իրական։ Նաև անդրադառնանք ընդդիմության իրականացրած բողոքի ակցիաներին, ընդդիմությունը նշում է, որ իշխանափոխությունը մոտ է, երկիշխանությունը արդեն ձևավորվել, դուք ինչպես եք վերաբերվում այս հայտարարություններին և չեք տեսնում վտանգ։ Անկեղծ ճպիտով եմ վերաբերվում, մի հատ էլ ասեք, որտեղ է երկիշխանությունը, որտեղ, 2000-3000 հոգու առջև կանգնած ընդդիմադիր լիդերը, որ հայտնում է երկիշխանությունը, որտեղ է ինքը իշխանությունը արդեն ձևավորել, ինչ իշխանության մասն է խոսքը, հոգեվարքի մեջ են այս մարդիկ, իսկապես հոգեվարքի մեջ են, հիմա իրենց կողքին մարդիկ չկան, հիմա փորձում են ինչ-որ կերպ եզրափակեն իրենց այս հավաքները, ըստ էության գնում են սադրանքների կամ որևէ գործողություն են գնում են սադրանքների կամ որևէ գործողություն են ուզում իրականացնել, որտեղ այդ երկիշխանությունը, իրենք իրենց խափում են, իրենք ոչ միայն իրենք գիտեն, որ դա կեղծ է, իրենց օրակարգն էլ է կեղծ և դա միանշանակ է, բայց այն, որ հանրությանը փորձում են որևէ բան ասել, երկիշխանությունը հանրությունը տեսնում է, հասարակությունը տեսնում է, երկիշխանությունը, ինչ, որտեղ այդ երկիշխանությունը, ախր իրենց ասած վրա իրենց ծիծաղն էլ ա գալիս և մեր ծիծաղն էլ ա գալիս։ Դուք իշխանափոխության վտանգ չեք տեսնում։ Ինչ իշխանափոխության մասին է խոսքը, ո՞նց կարա իշխանափոխություն լինի, որտեղ այդ իշխանափոխությունը, դրա տեղն էլ չենք տեսնում, ոչ, իհարկե ոչ, սա հաստատակամ եմ ասում, նման բան չի կարա լինի, և ուզում եմ մի իրենց կողմից շրջանառվող թեզի էլ անդրադառնալ,
խոսում էին վարչապետի ամսի 1-ին, մայիսի 1-ին հրաժարականի մասին, հետո ամսի 8-ին հրաժարականի մասին, հետո ամսի 9-ին հրաժարականի մասին, հիմա շրջանառության մեջ են դնում, որ մինչև այդ արևերջ վարչապետը գնալու է, պաշտոնապես նորից հայտարարում եմ, չկա նման բան, սա իրենց ստերից մեկն է, որ փորձում են ժողովրդի մեջ տարածել և անհանգստություն մտցնել, որևէ նման բան չկա, հայտարարել ցանկացած բան իրենց կողմից ճիշտ չի և չի համապատասխանում առհասարակ իրականության։ Իրենց պահանջն է, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական, թե եւ ասում են, որ ոչ մեր ընդդիմության չէ, նաեւ այն քաղաքացին է։ Պահանջ իրենց կողմից չի կարա ներկայացնի, պահանջ կարող են ներկայացնել Հայաստանի Հանրապետության քաղաքացիները։ Այնտեղ է քաղաքացիներ կան։ Թույլ տվեք ավարտել հարցս։ Հայաստանի Հանրապետությունում այլևս մի քանի անգամ ասել եմ և հիմա էլ եմ կրկնում, որ իշխանություն ձևավորվելու է ժողովրդի քվեով։ Ժողովուրդը ումը կտակվե, դրա արդյունքում ձևավորվելու է իշխանություն, որևէ թիմի, որևէ խմբի կողմից չի կարող իշխանություն ձևավորվել։ Սա պետք է այս մարդիկ գիտություն ընդունեն և այլևս այդ ուղղությամբ շարժվեն։ Այլևս Հայաստանի Հանրապետությունում որևէ կառավարություն չի լինելու որևէ որոշման արդյունքում, եթե դա ժողովուրդը չի որոշում։ Ժողովուրդն է որոշելու, ով պետք է գա կառավարություն ձևավորի և ծառայի իրենց։ Բամբական թույլ չտվեցիք, որ ավարտեմ։ Իրենք ասում են, որ ընտրությունները եղել են մեկ տարի առաջ, այս մեկ տարվա ընթացքում ժողովուրդը հիասթափություն է ապրել, որովհետև Նիկոլ Փաշինյանը Արցախի հետ կապված վտանգավոր հայտարություններ է արել, և ժողովուրդը ձայն է տվել խաղաղության պայմանագրի կնքելու համար, բայց չի ձայն տվել, որ պետք է Արցախը Ադրբեջանի կազմում օրինակ լինի, և դրա համար իրենք համարում են, որ նոր ընտրությունները այլ պատկեր կունենա։ Անխր ձեր բերած հիմնավորումը այնքան թույլ է, բերած հիմնավորումը անկեղծ եմ ասում, այնքան թույլ է, որ մի քիչ շատ պետք է գերլարումով ձեր ասածը լսեմ, որ կարողանա։ Դա իմ ասածը չի, պարոն Բաքոնդը, ընդդիմության խոսքը փոխանցում եք, ընդդիմության ասածը փոխանցում եք հիմա, մենք քաղաքական օրակարգի մասին հայտարարել ենք ընտրություններից առաջ, և այդ քաղաքական օրակարգով գնում ենք։ Արցախի թեման բազմիցս ասել եմ, որ իրենց կողմից շահարկվում է։ Սա շահարկվող թեմա է, որ հասնեն իրենց ռևանշին, որևէ այլ բան այստեղ չկա։ Փրկող տղերքին թող գնան, կարիք ունենք սահմանում, իսկապես կարիք ունենք սահմանապահների, սահմանապահողների, թող գնան այնտեղ, Երևանի կենտրոնում, մարզերի կենտրոնում, Հայաստանը և Արցախը չեն փրկում, տրամաբանություն չկա իրենց գործողությունների մեջ, որևէ միաբանել չեմ, որևէ հարցի շուրջել այս մարդիկ, միակ բանը, որ իրենց կա համախմբի, կամ միակ գաղափարը, որ իրենց համախմբում է, իշխանատենչությունն է, իշխանատենչությունն է, որ այս բոլոր քաղաքական ուժերին, եթե իրենց համարում ենք ընդդիմություն, ապա իրենց միակ տանիքը, որի տակ իրենք կարող են համախմբել, իշխանատենչությունն է։